Ողջույն։ Ողջույն։ Երեկ ստեղ ավարտեցինք։ Չենք բարևել։ Չէ։ Ինձ թվաց բարևել ենք Մասիվում, չէ՞։ Չէ։ Աբովյան փողոց։ Լա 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 լա։ Մանսուրյան։ Լա լա լա։ Ես եմ Մանսուրյան։ Չէ։ Հա, երաժշտություն։ Մեղեդի։ Ամսի 25-ն է սեպտեմբերին։ Սեպտեմբերն էլ ա վերջանում։ 24 աստիճան։ Հա, այսօր շատ լավ տաք ա։ Այո։ Լավ տաք ա։ Ու մի րոպե ժամը հեռախոսով ասեմ, որ ճիշտ լինի։ 23 ա, պակա, սպասի, Անահիտ, բան եմ ստուգում։ Թվեր մի հնարի։ Մի րոպե հետ ա մեր ժամացույցը մեքենայի։ Անահիտ, թող ժամը ասեմ, էլի։ Ասա։ Մի հատ դու նայիր, լավ ասա, դու լավ ես նայում։ Այո, 22 ա պակաս։ 22 ա պակաս։ Այն շենքը ճանաչում եք։ Այս մեկը Հյուսիսայինի ու Աբովյանի անկյունի շենքն է։ Ստեղ էս բակում ինչ-որ բետոնային աշխատանքներ են անում։ Ստեղ մեր նախկին դասընկերուհին ա ապրում։ Այո։ Մեյքափը արդեն կա, Անահիտ։ Ի՞նչը։ Հա, բուտիկը։ Մեյքափ բուտիկ։ Դե մի հատ ընկերուհուդ կհարցնես, լավ բուտիկ ա։ Հիմա որ ստեղից տեղ չլինի դուրս գալու։ Կա տեղ, կա, հանգիստ տեղ է։ Հա։ Այ, սենց աստիճաններով դուրս են գալիս։ Ստեղով։ Այո։ Էս։ Այո։ Գնանք։ Որ ասում ես մի բան գիտես։ Բան ենց ուր են գնում։ Պատիեզդ։ Դուրս եկանք սենց տեղ։ Հա, շատ ծանոթ փողոց է։ Էս բակն ա, ստեղ ավտոլվացում կա, պարկինգ կա։ Մի հատ էս բակը աչք գցենք ու դուրս կգանք Արամի փողոց։ Մռայլ բակ ա։ Հա։ Հա։ Ինչ-որ մի բանով զբաղված են, չէ՞, երիտասարդները նենց հավաքվել են։ Գլորի, գլորին ինչ ա տնես։ Զգույշ, տղա ջան։ Զգույշ, բալիկ ջան։ Օ, Բա, սաղ Երևանի մեքենաները էս, որ ես քեզ ասացի, արի չգնանք էս բակ։ Էս բակում են։ Այնտեղ միտեղ Խորեն Աբրամյանն ա ապրել։ Նալբանդյանի կողմից ցուցանակ կար, հիշում ես։ Հիշում եմ։ Ընդ լավ ա։ Սենց բոլ-բոլ սարքել են ու մեկը քիչ ա։ Լավ, էլ չգնանք էս բակը, չէ՞։ Որ սենց գնանք, դուրս կգանք, էլի են հյուրանոցի մոտ են։ Ինչ հյուրանոց։ Ոնց էր կոչվում։ Աերոտրանս, հա։ Հա, այն են կողմն ա, մեզ ինչի ա պետք Աերոտրանսը։ Որ Աբովյան դուրս գայինք։ Լավ, գնացինք։ Քո Աբովյան ես ուզում դուրս գանք։ Ես էս բակը չեմ սիրում вообще։ Ես քեզ կասեմ ոնց Աբովյան։ Մռայլ բակ։ Անահիտ։ Այո։ Մի րոպե։ Մերոնցից մեկը ինձ վիդեո էր ուղարկել, այն խաղահրապարակը, չէ՞։ Այո։ Որտեղ էր։ Օղակաձև այգում, որ նկարեցինք։ Այո։ Այդ վիդեոյի ժամանակ հələ ավարտած չէր այդ բանը, հրապարակը, պատմում էին, ով ա սարքել, ոնց ա սարքել։ Այսինքն կարող եմ չփոխեմ։ Չէ, փոխել։ Հա։ Ու թաղապետը խոսաց, ասեց, դեռ երկու հատ էլ պիտի սարքենք կենտրոնում։ Դե կենտրոնի թաղապետն էր խոսում։ Մեկը ես հիշում էի, հիշում ես, Միսակ Մանուշյանի այգին։ Այգին էր։ Բայց այ երկրորդը չէի հիշում, Միսակ Մանուշյանինը երրորդը պետք ա լիներ։ Օ, Արամի փողոցը, էս ինչ լայն ա դառը։ Բա հələ շուրարի հետ կտեսնես։ Բայց ընդ արդեն շենք են սարքում։ Էն ձեզքի միրնա, էն մեկը։ Էս կրանը քանի տարի է սենց կանգնած Արմեն։ Այդ կարծում ես բանա, պարկինգը։ Չէ, ուղղակի սպասում են հարմար մոմենտի։ Էս կողմը նայեցի, ինչ Էս կա։ կողմը նայի, ինչ լայն ա դառել մայթը։ Հա։ Լայն ա դառել, բայց վայելում ա ով։ Էս ինչ ա գրած։ Մոցարելլա։ Մոցարելլա։ Դիտեմ պանիրն է։ Այո։ Իրանց ամենասիրած պանիրն է, ոչ համ ունի, ոչ բան։ Հա, ես էլ չեմ սիրում այդ մոցարելլան։ Գույնը տեսքը լավն է, ու վсё։ Դրանով ավարտվում է։ Ակարդիոն։ Էս էլ Էս մոցարելլան ինչ որ էս է իրանց, так հասկացա։ Մայր օջախը։ Մայր։ Լուրջ ռեստորան է, անծայրածիր։ Ամբողջ այդ պարենային խանութը է։ Հա, այն։ Մենք սրան չեմ անխի Հասմիկի խանութ էինք ասում մեր տանը։ Չեմ հիշում ես։ Բայց ինչի ենք տենց ասում։ Չէ, այդ ինձ թվում է մենակ մեր տանն էինք ասում։ Երևի մեր բարեկամ կար, Հասմիկ ստեղ էր ապրում։ Կարող է։ Այո, այսօր մենք իսկ կարող է վերևով գնայինք։ Գնանք։ Շատ են աստիճանները։ Դե լավ է, արի նորմալ գնանք անել։ Լավ։ Ամել մետրոն է կտնայինք։ Չուզեցիր էլի։ Հիշում ես։ Չէ։ Նստեմ սեղնին, նստեմ մխոտ։ Ներե որ սավին կպնում էր։ Ախ, էս նվագողը, ես կարծեցի են կանգնած տղան։ Այ ափսոս, Էլ ինչ որ ծեծել էին։ դեմքը չտեսա։ Լավ նվագում է։ Անկողջ է։ Այս բաները քիչ են վերացնում, այ մարդ։ Կամ սիրունացնում, գեղեցկացնում։ Ահա։ Հələ ինչ մեծ շենք է։ Այդպես, հիմա կանգնած են, արի անցնենք։ Դե անցնենք, հա, մի լավ բան չես սովորացնում։ Այս մասը կկտրեմ։ Էս էլ մեր Ազնավուրի հեղինակը ոնց էր։ Դավիթ Մինասյան։ Հա, Դավիթ Մինասյանի մյուս գործը Արամ Մանուկյանի արձանը։ Ես կխնդրեի մերոնք էլ կարծիք հայտնեն այս արձանի մասին։ Անայդ, բայց քարերը ինչ որ Գույնը գցել են։ Չէ, Չէ։ փոշի է վրեն, ամբողջը փոշի է, չես տեսնում։ Ստեղ որտեղ Դրանց է խամրած են։ Սա բան էր, հայկական դրոշի գույներին էր նմանացրել։ Այո, հիմա էլ է մի տեղ Վերևը։ հուշացնում։ Բայց այն վերևը նենց կարմրա, կարիշնիվա գույնը չկա։ Այն ինչ փուչիկներ են այնտեղ, Փուչիկ չէ, փուչիկ են, թե մեշուկներ են։ չեմ անում։ Հա, չէ, ինչ։ Հա, այն շենքն էր։ Մենք էս Բաքում էինք փաստորեն հայեր այս շենքերի։ Այն շենքը ինչ էր, որ ասում ես այո։ Այդ որտեղ Խորեն Աբրամյանն էր ապրում, հետո դուրս էր գալի են սպորտավարները։ Ճիշտ ես։ Մեկը վերապարակի։ Կներես, Անահիտ ջան։ Հիմիկվա սախարը։ Ես կարծեցի չգիտես։ Դե էս էլ պատկերասրահի շենքն է։ Բայց շատ զարմանալի է, այն մի քարը ոնց է տենց գույնը փոխել։ Վերևն էր։ Փաստորեն սա պետք է նարնջագույնը լիներ, սա երկնագույն է, այն վերևն էլ կարմիրն էր։ Դե կա, Արմեն, մի թեթև գույնը։ Դե լավ, էս գույն է կոչվում, Անահիտ, մի Այո, թեթև։ դե որ կեղտոտ է, արձանի կեղտը նայ, հելա փոշին նայ։ Հա։ Դրա համար ոչ մի գույն կարգին չի երևում։ Ուրեմն կարծիքը չմոռանաք հայտնել ժողովուրդ ջան։ Էս ուր են գնում։ Էս փուչիկներն ենք ուզում հասկանանք, էս ինչ է, ինչի համար է։ Էտա մանկական հրապարակն է։ Ասում ես ստեղ են սարքելու։ Չէ, ինքը գիտես ոնց ասեց։ Ասեց խաչքարների այգի։ Դե հիշում ես խաչքարներին։ Ու տեղ ասեց ապօրինի կայանատեղը։ Այ դրա տեղը պետք է կառուցենք։ Էս բանկը դառավ Ամիո։ Այո։ Ո՞րն էր մինչև այդ կարող է հիշես։ Յունիբանկը չէ։ Չէ։ Չէ, այն ռում։ Հա, լավ, այն բանն էր։ Վ-ով էր։ Սբերբանկն էր նախկին, ՎՏԲ-ն։ ՎՏԲ-ն, հա։ Հա, ՎՏԲ-ն էր։ Էս ինչ լավ բարձր կետ բարձրացանք։ Մի քիչ վերևից նայենք։ Այ այս կողմից գույնն է երևում, այ հիմա տեսա մի քիչ։ Շատ թեթև։ Հա։ Փաստորեն այս արձանին կեղտ Անտեսել են լրիվ։ Կեղտոտվել չի կարելի։ Արդեն Հա։ այնտեղ դեղին ինչ որ ժանգաջուր է։ Մի րոպե այն կամերայով մի հատ այդ գույնը նկարեմ էլի, որտեվ մերոնց կարծիքները պետք է հավաքենք։ Հեսա ես մոտեցնեմ։ Այ սենց է գույնը, նկատում եք։ Դե կարմիր քար որտեղից ճարեին։ Հա, ինչ որ աղ է դուրս տվել մեջից։ Աղա, ժանգա, այն ներքևը դեղին է, ինչ է։ Էդ էլ Ես աղ, էդ չնկատեցի։ Որ մասում, անե։ Ամենաներքևը դեղին Հա, մասը։ արձանը, ես էլ պատվանդանն եմ նայում։ Հա, դե այդ խոնավությունը էլ թե չէ։ Այդ կչորանա կանցնի։ Ստեղ էլ սենց վերանորոգել են։ Կիսա, Կիսատ-պռատ։ կիսաճապլյակ։ Բայց ստեղ վիճակը շատ վատն էր, ոնց որ Էս էլ մի, էլի մի բան է։ Հա, էլի ոչինչ։ Լավ, անցանք այն մի կամերային։ Էս էլ նախարարություններ են էլ այս շենքում մի քանի հատ։ Իմիջիայլոց այնտեղ միտեղ գրադարան կա, գիտես, գետնի տակ։ Իսահակյանի գրադարանն է, Արմեն ջան։ Հենց այդ մետրոյի էս Այս կողմը։ մուտքի մոտ, այո։ Մենք որտեվ այնտեղից ենք մտել գործանելուց, այն մասից ինչ որ։ Չէ, Հա, ամենայն դեպս ցուցանակ կար այդտեղ։ Ահա։ Եթե ցուցանակ կար, ինչ ասեմ։ Դե կարող է այնտեղ ցուցանակը այնտեղ է ցույց տալիս։ Բայց սենց գեղեցիկ են աստիճանները, չէ՞։ Ով էր այս պրոյեկտի հեղինակը։ Ջիմ Պետրովիչ Թորոսյանը։ Հետաքրքիր է, որ իր այդ պրոյեկտները սաղ ինչ որ նենց քանդվեցին, փչացան, չգիտեմ խի։ Դե ստեղ ճիշտն ասած քարը ինքը գույնի համար ընտրեց, բայց մի քիչ կապրիզնովի քար էր էլի։ Հետո Կասկադը ինչ վատ վիճակի մեջ ընկավ։ Դե էդ էլ ինքը մեղավոր չէր, տարիներն էին տենց։ Փառք և պատիվ Գաֆեսչյանին, որ եկավ ու հանձն առավ։ Այդ արձանը ստեղից էլ ցույց տամ։ Ի դեպ, Գաֆեսչյանից առաջ այն ժամանակվա գլխավոր ճարտարապետը Համլետն էր, Խաչատրյան։ Ինքը պատմեց, որ Հովնանյանին առաջարկեց, ասում է, գնացինք, նայեց, ասեց, էս ինչ է, այ մարդս։ Թյուրիմացություն է, էս ուզում ես ինձ ծանր կացության մեջ դնես, սա վերանորոգել հնարավոր չի։ Բայց տես Գաֆեսչյանը վերցրեց ու Դե միլիոններ էր պետք։ Հա։ Դրա համար էլ չէին ուզում Այո։ անեին։ Էն աղջիկը լրիվ իրան ամառն է, ամառ ասում են։ Ո՞րը։ Հագուստներով, հա, էս գույնավորը։ Էս։ Պոնի։ Հա, այն կողքին, հա։ Դե, պրինցիպի տաք է, էլի։ Դե այդքան։ 24։ Հա, ինչ է եղել որ։ Հիմա նորմալ է։ Ուսերը բաց է։ Էս այս աղջիկը գնում է, ուսերը բաց է, հա։ Պիջակն էլ հանել է, թևին է գցել։ Այն կողմին է։ Մարգարիտան այսօր երկարաթև էր հագած։ Յա։ Դեկտեմբեր ամսվա շոր հագա այսօր, սխալվեցի։ Էս ինչ է գրած, դարձիր հերոս, փրկիր կյանքդ։ Կյանքեր։ Կյանքեր, հա, այն Բեթմենն է։ Ինչ են առաջարկում։ Շատ եմ հասկանում։ Թևեր առնենք։ Գրանցվիր որպես կամավոր։ Հա, ստեղ կարաս մտնես, նկարվես որպես Բեթմեն։ Այստեղ էլ կամավոր վոլոնտյոր, հա։ Օպերայի շենքը, հա, օպերայի շենքը չնայեցինք, Անահիտ, մաքրածը։ Ի դեպ, մերոնցից մեկը հարցնում էր։ Մաքրած թե լուսավորած։ Չէ, երևի մաքրել են, որտեվ հարցրեց շլիֆովկա են արել ձաձ առնում կոմենտներում։ Արտուշ Վարդանյանը հարցրեց, ես էլ իրան ասեցի, չէ, Արտուշ, շլիֆովկա չի լինի անել։ Որտեվ դա Փամբակի գրանիտ է օպերայի շենքը, ես պատմել եմ մի քանի անգամ։ Ու բուչարկա է արած, բուչարկան այդ սենց հատուկ չագուչա ծեծում են։ Դա ոնց պետք է շլիֆովկա արվի։ Չէ, դա շլիֆովկա սա կփչանա։ Հա, իմիջիայլոց մեկն էր, չեմ հիշում, կարծում Հասմիկն էր մեր։ Որ Հասմիկը։ Մարտիրոսյան, հա։ Երկու Հասմիկ։ Սիմոնյան կա մի հատ, հա։ Կարծեմ, եթե չէ, չէ, էլի այդ Սիմոնյանը Մալխասյան փողոցի։ Չէ, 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 Նունե Մկրտչյանն է։ Հա։ Ասում եմ, մի հատ կպատմեք լանգետը ոնց եք սարքում։ Կպատմեք, չէ, կցույց տաք Անահիտ, պատմելը հələ ոչինչ։ Էլ չգիտեն դու լանգետը ինչ սուղ պայմաններում ես։ Դուք էլ շատ լավ զույգեր եք։ Բոլորի ուշադրության կենտրոնում։ Տենց, հա։ Այո, բախի գիտես մենակ ջահելներին են նայում։ Հա։ Որ մի մեծն ասենց боброчку берёт։ Հա, Անայ ձեռը թող։ Վայ, չէ, երբ նոր մայրիկիս ասում, ասում, մամա, նայ, ծեր են մարդիկ, արդեն ծերանում են, շատ բաներ, ոտերն են քայլերը դժվարանում եւ այլն։ Շատ, շատ։ Իրանց տեսքը, իրանց պահվածքը, իրանց դիրքը այնպես են ուզում անեն, որ իրանք երբևէ հոգով չծերանան։ Էդ իրարից բռնվում ենք, որ չընկնենք, ոչ թե։ Շատ, շատ հումորով եք, շատ։ Բայց ասեմ, զգացվում է, որ դուք շատ սերով եք։ Այդ ձեռ բռնելը մենակ մեկը մյուսին օգնելը չի։ Ձեզ լավ օր։ Տեսեն ձեզ։ Ահա, Նայր ջան, այս էլ խաչքարների ալեյա ոնց է հայերեն, Անահիտ։ Ծառուղի вообще-то։ Բայց ծառ չկա։ Ուղի։ Խաչուղի ասենք։ Այստեղ միտեղ պետք է ապօրինի Չէ, Արմեն ջան, այստեղ չի։ Կայանատեղի Ես գտնենք։ հաստատ գիտեմ, այնտեղ ա, մենք даже մի քանի անգամ այնտեղ մտել կանգնել ենք։ Ինձ թվում է այդ վերնիսաժին մոտիկ տեղն ա։ Անայ ջան, այնտեղ Հա, այն մեկը։ Ապա ուր է ստեղ կայան։ Հենա։ Այնտեղ ինչ է, այնտեղ այգի են սարքելու, կամ պլաշատկա, այնտեղ փողոց է։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Էն էլ Մելիք Ադամյանը։ Փողոցը։ Փողոցը, հա։ Թե չես լավ ասում։ Էս ինչ է գրած։ Ոստիկանության զորքեր։ Ինչ են ստեղ եկել, կարաս ասես։ Գիտեմ, ես ինչ եմ սենց թափրտել։ Էս ինչ անշնորհք բան են արել։ Հաց է, բայց Ա, երևի հացը տոպրակով թողել են, ինչ որ շները եկել գզել թափել են։ Հա, երևի։ Ոչինչ, տիտիկները կմաքրեն։ Ինչ որ լավ տեղ է դառը, չէ՞, ժողովուրդը Հա, հիմա շատացել է։ որտեղ շատ բան արև չկա, Հա, ճիշտ է։ եղանակն էլ մեղմ է շատ։ Դրա համար նստել վայելում են։ Այո։ Շատ է ժողովուրդը, չէ՞։ Էդ եմ ասում, էլի շատ է, հա։ Շատ է։ Այսքան շատ մենք երբեք չենք տեսել այստեղ մարդ։ Եղանակն է նպաստում, էլի։ Այստեղ ամառը դե, в принципе, շոգ տեղ է, Հա։ արևոտ է։ Ծառերը այդքան շատ չեն։ Այս կողմը հլա հովը կարող է, այն կողմը вообще հով չկա։ Այդ մեջտեղն է ինչ որ մի Մեջտեղը, հա։ ձևի ծառեր անեին, բայց որոշել են սենց խաչքարներ են դրել։ Հա, ես ինչ որ սա էի պատկերացնում, բայց դու ճիշտ ես։ Մանկական հրապարակ էր կոչվում, ոնց էինք ասում Այո, վիդեոյում։ Детская площадка ռուսերեն։ Էս էլ այդ շենքը, ստեղ մի քանի մինիստրություն է։ Բայց արդեն չեմ հիշում, որոնք են։ Դե այստեղ ներքին գործերի մինիստրությունն էլ էր, չէ՞, այստեղ։ Չէ, Ներքին չէ, թե չէ, չէ, արտաքին, արտաքին։ Հետո Չէ, չէ, այն շենքը չէ։ սարքեցին, իրանք փոխվեցին այնտեղ։ Нет։ Ոնց нет։ Բա իրանք որտեղ էին։ Հա, Հրապարակում։ ճիշտ է, հրապարակում էին։ Այո։ Իսկ հիմա ով է այնտեղ։ Դե, չէ, էդ եմ ասում, չեմ հիշում։ Եթե շատ ուզես, այ մի րոպե սպասի, էն ինչ ա, փակել են այնտեղ։ Հլա արի։ Հա, էդ ա, այդտեղ են, հա, սարքում ոնց որ թե։ Բայց այնտեղ փողոց է, Արմեն ջան, նեղ փողոց է։ Չէ, մինչև փողոցը տեղ կա։ Էս հենց նախարարների առջևն են սարքելու։ Բայց ինչ որ սև ա, դուրս չի գալի այդ սևությունը։ Մի բան կգրեին, կնկարեին, չէ՞։ Այ այս կողմով գնանք, կտեսնենք մենք։ Հա։ Հա, որ այս կողմից գնանք, հետո պարզվի, որ այն կողմից էր բաց։ Արի մի րոպե դու ստեղ նստի ես երիտասարդի մոտ, ես գնամ այն կողմը նայեմ գամ։ Այն կողմից եկա, բայց ստեղ ինչ որ անհույս փակած է։ Կարծես թե։ Ստեղ մի քիչ գույնը փոխեց։ Դե ապօրինի կայանատեղի, ինչ պետք է լինի։ Սա էր էլի երևի։ Հեսա ստեղ նկարներ կան։ 2025 թվականի սեպտեմբերի 22-ից կայանատեղին փակվելու է։ Հա, հեսա, հեսա մանկական ոնց որ թե Արմբրոք, ահա, հենա, այնտեղ էլ գրած է Կերոն Foundation։ Всё, հեսա։ Ստեղ են սարքելու։ Էդ էլ իմացանք։ Դե լավ, գնամ Անահիտի մոտ։ Փաստորեն, այս կողմից ոնց որ թե ավելի լավ էր գալը, էլի, դարպասը ստեղ է։ Ափսոս չեն գրել, երբ են ավարտելու, ինչ են անում։ Մենակ գրել են, որ սեպտեմբերի 22-ից, հա, փաստորեն սեպտեմբերի 22-ին սկսել են։ Էդ հիշենք։ Մոտավորապես այն օղակաձև այգունը հենց բացվեց, ստեղ էլ կայանատեղին փակվեց։ Վա, Անահիտ։ Ինչ, ինչ տեսար գնաց։ Շատ լավ էր, որ այս կողմից գնացի, որտեղ ցուցանակը այստեղ էր։ Եթե այնտեղից գնայինք, այսքան պետք է գայինք, որ պարզեինք։ Ու ինչ պարզեցի։ Հիմա պատմեմ քեզ։ Ուրեմն նախ կերոնը կար, նախ նկար կար, մանկական խաղահրապարակի, այո, այդքան ճոխ գրերով բանով չէր, երկու հատ մեծ նկար էր։ Ու ոճը, ինչքան հասկացա, եթե այդ նկարի նման առնելու, մի քիչ տարբերվում էր այն մեկից։ Ուրեմն գրած էր, որ Գալկան չլինի, էլի։ Այդքան բան չտեսա։ Հա, Դե վիդեոյի մեջ կա, երևի տենաս։ Հետո գրած էր, որ սեպտեմբերի 22-ից կայանատեղին փակվում է։ Այո։ Այտենց։ Ես էլ Գարեգին Տարածք կար, որ ես հա նայում եմ, չեմ կարող հասկանամ։ Այդտեղ այդ Յուզանդի նեղ փողոցն է։ Չէ, փողոցը մի քիչ այն կողմ է։ Ստեղ տենց տեղեր կա էլի մտնելու։ Ես տենց էլ ասում էի, տես արդեն հասանք Վերնիսաժ։ Էդ էր։ Հա, հա, լավ, ճիշտ էր, ճիշտ էր։ Ինչքան մարդիկ սիրում են, չէ, ճիշտ լինել։ Դե երևի բնական է։ Այս մասը բայց դուրս գալիս է, այնքան լավ բաներ է գրած։ Այդ դրանից երևի հասկացան, որ արձանը դուրս չի գալի, հա։ Չգիտեմ, ինձ այդքան նեգատիվ ես չեմ վերաբերում այդ արձանին, ոնց որ ոմանք։ Մի քիչ բանին չի հիշացնում, Ջերմուկում հիշում ես Իսրայել օրի արձանը։ Մի քիչ Մյասնիկյանի արձանն է հիշացնում։ Լավ, հա, Մյասնիկյանի։ Չէ, էս հագուստ է, էլի, այդ խաղ։ Հա։ Չէ, նրանը լրիվ ուղիղ է։ Էս մեր Աշոտն է, արդեն զրուցել ենք, ինքը չի սիրում, որ իրան նկարեն։ Խառնում ենք մեր գործի մեջ։ Այ էս էր, այ էս էր այդ բանը։ Ինչը։ Ես, այստեղ։ Որ տենց մտնում եմ Այդ կայանն է, էլի, Դե հա, ավտոկայան։ անա, այստեղ արդեն համաձայնվեցինք, որ դու ճիշտ ես, թող հանգիստ մանգանք։ Ոչ, պետք չի քեզ ոչ համաձայնվել, ոչ էլ ժպտել։ Ես ուղղակի ինքս ինձ համար ուզում եմ։ Դե ուզում ես մի հատ էլ այդ կողմից մոտենանք։ Վերնիսաժը լա չի փակվել, բաց է դեռ։ Գրքերը էստեղ են տեղափոխվել, հա։ Երեկ ինչ հետաքրքիր պատմեց Գայանեն, չէ, իր տղան ոնց ծանոթացավ այդ դասախոսի հետ։ Դե արդեն մի անգամ պատմել էր, դրա համար կամերայի մոտ կրճատ պատմեց, բայց հետաքրքիր էր։ Սկզբից քաշքշեցին, հետո տղան ասեց. «Ես կտամ ձեզ, բայց կարդալու էլի, վերցրեք», ասեց. «Չէ, ես մասնագետ եմ, պետքա մոտս լինի։ Ես կարամ ձեզ տամ որոշ ժամանակով կարդաք»։ Այդպես եմ, եթե 15 արե, 11-ին անջատել, Ինքը այդպես չասեց։ Ինքը ասեց. «Այո, ես մասնագետ եմ, ինձ դա պետք է»։ Իսկ տղան ասեց. «Դե լավ, ես ձեզ տալիս եմ, բայց կտաք ինձ կարդալու»։ Այո։ Այ այդպես։ Այստեղ հեսա գրած է այն նույն բաները, Լուսինեն, Այո։ այստեղ պահմտոցի է խաղալու եւ այլն։ Հա, նենց որ սենց էլ գայինք կհասկանայինք, որ էսա էլի գրած է այնա։ Այն մեկը ոնց որ երկարությունը 27 մետր էր։ Որ Լայնքը։ մեկը նոր կառուցվողը, թե այն որ գնացին։ Չէ, որ գնացինք։ Այդ վիդեոյի մեջ ես չգիտեմ, ես այդքան չհավանեցի։ Այդ գետնի տարածքը ես չհավանեցի։ Բայց տեսար մերոնցից մեկը գրեց բան էր, դա կլոր գալկա էր, մենք ուշադիր չեղանք։ Հա։ Մոլ երեխեքը ընկնում են, չեն վնասվում։ Հա, ասած շատ հարմար է, ընկնում են գալկայի վրա։ Դե կլոր է գալկան, էլի, ոնց կարող է։ Ինչա բոլոր դեպքերում քար է, չէ՞։ Գալկան, հա, քար է, այդ հաստատ։ Մի րոպե, Անետ։ Թամանյանի Կիսանդրին էլ են հանել։ Չէ, հեն է կիսանդրին։ Հա, վայ։ Հա։ Հա, նենց քողարկված է, չէ՞։ Հա, Գույնը մի տեսակ։ Ձևի պատի հետ ինչ։ Հա, հիմա երևաց։ Ստեղ ճարտարապետության, հա, ուղղակի արդեն Թամանյանի թանգարանը չի, փոխել են։ Ինչ որ շատ չհեռացանք մեր մեքենայից, Անետ։ Ահագին հեռու ենք, այո։ Ահագին։ Լավ, արի մի հատ էս ցուցանակն է ցույց տամ, հաստատ իմանանք ինչ է, որտեղ այնտեղ փորագրած է։ Գրած է մուզեյ արխիտեկտոր Ալեքսանդրը Թամանյան։ Հա, այդ փորագրածն է, այդ ինչ որ սկզբից նախատեսած էր, բայց հիմա փոխվել է։ Մի րոպե, ես այն կամերայով նկարեմ։ Այ փորագրածը գրած է ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի թանգարան։ Եղավ։ Իսկ ստեղ նենց թեթև նրբություն է, բայց տարբեր է արդեն։ Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտ։ Այսենց հայեր։ Գնացինք։ Գնացինք, Անահիտ ջան։ Գնացինք դեպի մեքենա։ Հա, как раз կպարզենք ստե ինչ նախարարություններ կան։ Ոչ մի բան չգիտենք, Անահիտ, մեր քաղաքի մասին։ Աստե սաղ գրած է, բայց այն կողմը գրած չէր, նայ։ Այս դարպասից այս կողմ են գրել երեխեքի մասին։ Որտեւ այդ մինչեւ վերջ չի շարունակվում, Արմեն։ Այդ տարածքը այնտեղ վերջանում է ինչ-որ կեսի վրա։ Անահիտ ջան, ես այնքան մանրամասն այն կողմից էլ ցույց տվեցի, այս կողմից էլ, հիմա քո ասելը արդեն Անիմաստ է, հա, դառնում։ Դե որտեւ դու այն կողմից չես եկել հետս։ Վիդեոյում կնայես, մի շտապի, մի հուզվի։ Հենա, նայ, այն կողմը ցանց էր ինչ որ գցած դեղին գույնի։ Հետո դարպաս էր մի հատ ու դարպասի վրա նկարն էր։ Այ։ Հա, էս տեսել ենք էս աղջիկը կանգնած։ Ես Չէ՞։ չեմ հիշում, գիտես։ Ոնց, հələ ասեցինք բան ա, ծնողներին ա սպասում, որ գործից դուրս գան, նախարար ծնողներին։ Սենց աղջիկ ա կանգնած։ Հա, լուկի վրա, հա։ Հետաքրքիր է։ Չէ, բան էլ գրած ա մի քիչ։ Էս լուկը Նեգեն ի՞նչ է նշանակում։ Չգիտեմ։ Իսկ էստեղ գրված է անվախ աղջիկը։ Այսինքն Ոնց էլ կանգնել ա, էլի քաջ ձևով։ Նախարարներից չի վախենում, որ դուրս են գալի այնտեղից։ Դե քանի այս կամերան դրեցի, մի հատ ցուցանակներն էլ նայենք։ Այդտեղ մեզ համար ոչ մի ինֆորմացիա չկա։ Կառավարական շենք համար 3։ Կառավարական շենք համար 3։ Անցնենք այն կողմ։ Այս անվախ աղջիկը, ասենց դուխով կանգնած է։ Հա, նստեղ էլ գրած է Дом правительства 3, նույն բանն է գրած, լավ։ Չիմացանք։ Ինչ է գրած։ Дом правительства 3, ինչ որ այդտեղ, նույն բանը։ Հա։ Դե լավ։ Չէ, ուրեմն այնտեղ է, այն կողմն է։ Ինչ է, Անահիտ։ Մինիստրությունների անվանումները երևի։ Մի վաղ գրած էր։ Ստեղ հենց։ Այ չեմ հիշում։ Այդտեղ ներսը ահագին վաղ գործ են կարել, նոր որ սարքել էին շենքը։ Ինչ ես ասում։ Ասում եմ քարերը։ Հա, էս ինչ ա եղել։ Облицовка է արած, ինչ է, այդ քարեն չի ասես։ Չէ, չէ, քարը ինքն է ինչ որ բան եղել։ Շերտավորվել ու պոկվել է։ Մի րոպե, կարող է դու ճիշտ ես։ Կարող է բան ա։ Երեսապատած ա, պոկվել ա։ Այդ ոչինչ, այդ կարելի ա վերականգնել հեշտ։ Հələ մի րոպե։ Այնտեղ երևում ա, որ երեսապատած ա, նայ, այն ծայրին է։ Էլի կամերան փոխեմ, լավ, մի րոպե։ Սա всё-таки երեսապատած ա, տես, Արմեն։ Ոնց որ գիտես։ Հա։ Հա, էս ա ստեղ։ Հա, տենց ոնց պետք ա։ Հա, ստեղ էս ասենց քառակուսի անկյուն ա, տենց քառակուսի անկյունով քարը չէր պոկվի։ Բալկոնը վերջի, այդ անկյունային, այնտեղ էլ Նայենք։ չոթը այդ պլիտկայի ռազմերով ա։ Ուր ա։ Չեմ կարող Մի քիչ որ էս կողմ կանգնես, կերևա։ Սպասի։ Հա, լավ տեսա։ Հա, в общем, երեսապատած ա, այդ պլիտաներն են պոկվել։ Դե այդ պրոբլեմ չի, կարծում եմ։ Դե լավ, գնացինք։ Ա, ստեղ էլ կա, անա, այդ պոկածներից։ Ու հենց բաներն ա, գիտես, պատշգամբներն ա, ինձ թվում ա, պատշգամբի մեջ ջուր ա լցվել։ Ու դրա համար այդ թրջել ա, տենց պոկել ա։ Որտեղ մնացած շենքը ոչ միտեղ չկա պոկված։ Էս էլ են հին խոյերից ա, հիշում ես, մեզ մոտ էլ կար մասիվի են այգում։ Խոյ, թե ոչխար։ Ոնց ուզում ես։ Խոյ, ինձ թվում ա, թարգմանվում ա օվեն։ Այս մեկն ա հետաքրքիր, հա։ Չէ, դե դիմաց Ափսոս։ ավելի ոչխարի ա նման։ Ափսոս, բաներ չկան։ Անվանումները, հա։ Ցուցանակներ, որ դարա, սա շատ հին բաներ են։ Դիմացի կողմից ոնց որ բիգուտիով կին ելնի։ Բախես անպատվում խոյին։ Էս ինչ որ հետաքրքիր բան ա։ Դենա ժամանակակից ա, թե հին ա։ Չէ, հին ա երևի, հա։ Արդեն մաշվել ա անց, որ չի էլ երևում ինչ ա։ Հա, ճիշտ ես ասում։ Դե լավ։ Էս Արմեն, բալկոնների տակը սաղ ջուր ա, նայ։ Հա։ Ամբողջը թաց ա։ Ճիշտ ենթադրեցինք էլի, որ Բայց ոնց, ինչի հաշվին ա այտենց ամբողջը ջրվել այտենց։ Բաց Դրսի բալկոն։ անձրևներից, հա։ Հա, բաց բալկոնը, ջուրը եկել է մեջը։ Ուղղակի խողովակ չկա, որ ջուրը դուրս գա, թե կարող է ներսից գա, բայց հեսա էս մասն էլ ա խոնավացել լավ։ Դե լավ, էդ Ծորել ա էլի ջուրը։ Կլուծեն այդ հարցը։ Դարդը մեզ չեն տվել։ Էն ի՞նչ ա գրած ա։ Դու անգլերեն կարդա, ես հայերեն։ Welcome to Yerevan American Corner, հա? Corner թե corner։ Corner երևի։ Բարի գալուստ Երևանի ամերիկյան անկյուն։ Բայց այդ ինչ անկյունն ա որ։ Չեմ անում։ Ես կամերա շուտ փոխեցի։ Մեռան հատիկ։ Էստեղ այս նայ ինչ ա։ Մեծերը, սպասի, ստեղ հետաքրքիր բան ա։ Մեծերը մեզ հետ։ Կոմիտաս, Էդ ինչ ա։ Թումանյան, Հանրապետական, մանկապատանեկան, թատերական 24-րդ 24-րդ փառատոն։ Էս ինչեր ա կատարվում, չենք իմանում։ Թե ինչ որ հին բան ա։ Թվում ա հին ա, դա գույնից արդեն կարելի։ Գրադարանը սպասարկում է, այսքանից այսքան։ Իսակյանը, տես։ Երևան American Corner, վերևը Мэрия Еревана, Центральная библиотека, Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարան։ Այո, դու ճիշտ ես։ Ինչով է ճիշտ։ Դե ես ասում եմ ներսն ա այն բանը։ Ես ճիշտ էի, բայց մենք գետնի տակ ենք գործարել, Անետ։ Այնտեղից երևի մուտք կա էլի իրանց մոտ, որտեւ մենք այնտեղից ենք գործարել։ Հələ գնանք համոզվենք։ Վերջը քեզ իջացրեցի աստիճաններով։ Այնտեղ էլ պետք է բարձրանանք։ Դե դու կարաս ստեղ նստես, մեքենայով կմոտենամ։ Ստեղից ենք մտնում այ մարդ, հա, էլի երևի, Անահիտ։ Ասես մութ է։ Լավ էս բան չէ երևում, ինչ եմ ցույց տալի։ Հա, շատ մութ է։ Չէ, այնտեղ մուտք չկա, չէ, կա, այնտեղ էլ կա։ Կարող այնտեղից ենք մտել։ Մի րոպե ես արագ գնամ գամ։ Չէ, սա մուտք չի, սա ուղղակի ջուր է սենց։ Իսկ այնտեղ մուտք կար, բայց սոսկալի մութ էր ու բան էր, էլի, ռեշոտկա էր։ Մի խոսքով այնտեղից էինք մտել, այնտեղից տեղ կա, ըստ երևույթին գրադարան։ Ներքևի հարկը, թե ինչ, չեմ անում։ Չէ, այն կողմը չկար, ես սխալվեցի, բայց այդ շենքը, որ մենք նկարեցինք ցուցանակներով, եթե նկատեցիր, ինքը նոր էր։ Այսինքն այն վաղ մուտքը ստեղից էր, հետո վերևը ինչ-որ բան են սարքել։ Բա էդ ա լավ, որ բոլորը ճիշտ են ելնում։ Եկանք համաձայնության։ Լավ ա ստեղից տեսարանը։ Չէ, լավ կայան ա, բայց դե Հա։ Այս շատրվանները ես չեմ հիշում երբ են աշխատել վերջի անգամ։ Ես մի ամառ եմ հիշում։ Մի ամառ եմ հիշում։ Հանրապետության հրապարակ։ Սոսկալի շոգ էր, էլ չգիտեինք որ ծակը մտնեինք։ Եկանք ստեղ, այն կողմերը միտեղ նստեցինք։ Հով, այս շատրվանը աշխատում էր։ Բորձուղներ էլ կան։ Անենց հով էր, չես պատկերացնում։ Էլ չէինք ուզում վեկանայինք։ Ընկերոջ հետ էինք։ Դե արի մի անգամից էս մուտքով, որտեղ պետք է փողոցը անցնենք։ Հա, ճիշտ է։ Մի անգամ աստիճաններ բարձրանանք։ Հա, վերջապես կուլտուրական փողոց անցնենք։ Բայց սաղ փակ են։ Երևի էլի վերացնելու են, հա։ Փակել են մարդիկ։ Հա, երևի։ Հա, մաքրած է, չէ՞, մեջը ոչ մի բան չկա։ Բարբեր Կևո, Գևո, թե Կևո։ Էլ արդեն չկան, ինչի տա պետք, ինչա գրած։ Հա, Բարբեր Կևո։ Արի էլ ստեղ նայենք ինչ կա ուտելու։ Հա, հիմա մենյուները դրած։ Դե դու նայ մի հատ, ես պատմեմ, խի ենք նայում։ Բարև ձեզ։ Իտալական է, հա, ձեր մոտ։ Այո, իտալական ռեստորան։ Ահա։ Հա, մեր մոտ ուրեմն երկրորդ օրն է, գազ չկա, վթար է։ Այսօր երեկոյան ուշ նոր կտան։ Դրա համար էլ երեխեքը չեկան, Անահիտը ոչինչ չէր կարում պատրաստի։ Դրա համար էլ ստեղ կուտենք մի բան։ Կամ ստեղ, կամ մի ուրիշ տեղ, մի խոսքով։ Դե լավ։ Հա, ստեղ գործը չկպավ, հայեր։ Բայց լավն էին։ գներն էլ վատը չէին։ Դե որ չի ստացվում, արդեն քեզ համար դառնում է լավը միանգամից։ Չէ, ես նայեցի մինչև ինքը ասեց, հավանեցի։ Հա, մի ժամ։ Հա, հա։ Հա, այն բակում էին, բան։ Այն վաղտվանից չկա ջուր, այդ որտեղից գիտի, որ մի ժամից կտան։ Դե երևի զանգահարում են, էլի։ Հա։ Բայց ռայոնում, Անահիտ, մենք այս ռայոնում սոված մնացինք։ Այո, ես էլ եմ այդ կասկածում։ Լավ, այ, անջատեմ մինչև ուտելու տեղ գտնենք, հետ էլ ձեզ կցույց տանք ու դրանով ավարտվենք։ Աբովյան փողոց, պարզվեց ամբողջ այս ռայոնում կենտրոնի ջուր չկա, դրա համար ոչ մի ուտելու տեղ չի աշխատում այս ժամին։ Մինչև Պուշկին հասանք, Մաշտոցով, բանով, սաղ տեղերը նայեցինք։ Ոչ մի տեղ ջուր չկա։ Իրանք ասեցին, բայց ոչինչ, նստեք, խնդիր չունեք, Անահիտը ասեց, չէ։ Ես զզվում եմ վեդրոյի մեջից։ Հենց որ ժողովուրդ ջան, որոշեցինք այսօր պաս պահենք։ Ինչ ա եղել, որ այ մարդ ես գիտեմ, որ կուտենք, մի բան կճարենք։ Ուղղակի մի հատ հրաժեշտ տանք, մի քիչ ափսոս, մեքենան շատ լավ տեղ էինք գտել, կանգնել էինք, բայց դե հիմի։ Պուշկին Մաշտոց անկյունից հրաժեշտ ենք տալիս։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Էս էլ երկինք։